Կառավարությունը արձագանքեր ստեղծված իրավիճակին տեղեկություն ենք ստանում, որ այժմ դատարանում, երբ որ քննվում է Սամվել Կարապետյանի կալանքի հարցը, մինի ցույց է տեղի ունենում եւ այդ ցույցի բազմամարդ ուրեմն տեսարժան կադրեր ստանալու համար ստիպողաբար հեցից եւ ոչ միայն հեցից մարդկանց անձնակազմին ստիպողաբար տանում են դատարանի մոտ, քրեորեն պատժելի արարք է իհարկե, եւ ես կուզեի, որ մեր բոլոր քաղաքացիները իմանան, որ օրենքով պաշտպանված են, բայց կցանկանայի, որպեսզի կառավարությունը արձագանքի եւ միասին մտածենք, թե ինչպես 2018 թվականից հավաքների ազատ մասնակցություն ապահոված կառավարությունը կարող ենք օգնել եւ այս ստրկատիրական ռեժիմից ազատենք մեր քաղաքացիներին։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ տիկին Ղազարյան հարցի համար։ Նախ կարծում եմ, ինչ որ դուք ասցիք, եթե ահազանգը կա, դա արդեն հաղորդում է հանցագործության մասին եւ իրավապահները դրանով կզբաղվեն, համոզված եմ։ Երկրորդը, ես ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ տեսեք, ես ժամանակին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի որոշ շրջանակներին էլ զգուշացնում էի եւ ասում էի, որ շուտով կառավարությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում ունենալու է փայաբաժին եւ բոլոր այն մարդիկ, ովքեր մարդկանց տանում էին ստիպողաբար ցույցերի, բոլորը ազատվելու են աշխատանքից։ Դա ես ասել եմ 2021 թվականի օգոստոսին եւ սեպտեմբեր, ներողություն, հունիսին եւ սեպտեմբերին բոլոր այդ մարդիկ ազատված էին աշխատանքից, նրանցից շատերը աղերսագրերով եւ մեղայագրերով հիմա գալիս են կառավարություն, ասում են մեզ խնդրում ենք հետ ընդունեք, սխալվել ենք եւ այլն եւ այլն։ Ես հիմա ասում եմ հետեւյալը, հեցի են աշխատողները, հեսա շատ արագ հեցը լինելու է պետական սեփականություն։ Հեցի այն աշխատողները, որոնք հիմա, այ հիմա կֆիքսենք մենք, ովքեր այդ գործողությունը անում են եւ մարդկանց ստիպողաբար ցույց են բերում, տեսեք, հետո բան չլինի, հետո չասեն, վայ, բա գիտեք եւ այլն, բոլորը ազատվելու են աշխատանքի։ Այն ԶՊՄԿ-ի այն բանի ուժեղ տղեքի նման, էլի ծնկաչոք գալու են մեր դռների դեմը կանգնեք, տեսեք, ոչ մեկը, ոչ մեկին ներում չի լինելու, ոչ մեկին։ Հա, որ ամեն ինչ պարզ լինի։ Երկրորդը, այն աշխատողները, ովքեր կհրաժարվեն եւ կհազանգեն, կհամագործակցեն իրավապահ մարմինների հետ եւ կոնկրետ ցուցմունքներ կտան, եթե հիմա ասենք ենթադրենք նրանց մի նախ ոչ մեկ չի ազատվի, որովհետեւ մենք բավարար լծակներ ունենք այդ մարդկանց պաշտպանելու համար, իսկ ովքեր իրավապահ մարմիններին հետ կհամագործակցեն, ցուցմունք կտան եւ այլն եւ այլն, այն մյուսները կդատվեն, իսկ համագործակցող աշխատողները կխրախուսվեն։ Իսկ նրանք, ովքեր ուղղակի կհրաժարվեն այդ տրամաբանությամբ մասնակցել որևէ հավաքի, նրանց հետ որևէ բան տեղի չի ունենա, մենք կարողանանք նրանց պաշտպանել եւ պետականացումից հետո նրանք կշարունակեն հանգիստ աշխատել։ Իսկ նրանք, ովքեր այդ ապօրինությունների մեջ փութաջանություն են ցուցաբերել, չգիտեմ, հետո Տաշիր պիցցայում կարան աշխատեն, թե չեն կարող աշխատեն։ Վստահ չեմ, անկեղծ ասած, որ կարան թեկուզ Տաշիր պիցցայում բան աշխատեն, որևէ բան, որևէ բան։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, դիտարկումների համար։ Ստացվում է, որ 18 թվականից ի վեր ազատագրել ենք ընտրությունների ինստիտուտը, չենք խառնվում։ Ազատագրել ենք դատարանները, չենք խառնվում։ Ազատագրել ենք մամուլը, չենք խառնվում։ Բայց մի բան է, երբ որ իշխանությունը չի խառնվում, մի բան է, երբ որ այնպիսի իրավիճակ է, եւ այլոք են սկսում խառնվել։ Ժողովրդավարությունը նրա մասին է, որ քաղաքացու կամ արտահայտության վրա որևէ սուբյեկտ չկարողանա ճնշում գործադրել, եւ ես լիահույս եմ, որ այս ազատագրական պայքարը այս իմաստով նույնպես իր հաջողությունը կունենա։ Գիտեք ինչ, ես այդ որ ասում եք չենք խառնվում, չենք խառնվում, այդ որ էս այն դեպքն է, որ խառնվում ենք, չենք կարա չխառնվենք, որովհետև էլի եմ ասում, այն մարդիկ, ովքեր թքած ունեն հեցի վրա, Մենք թքած չունենք հեծի վրա, որովհետև հեծը մեր պետական ռազմավարական կրիտիկական ենթակառուցվածքն է եւ մենք չենք կարող չխառնվել։ Հիմա այս հեծի բոլոր աշխատողներին կարճ ասած, ովքեր ներգրավված են, կոնկրետ ասում եմ, պատժվելու եք, ոնց որ ԶՊՄԿ-ի այդ նույն կատեգորիայի աշխատողներն են պատժվել։ Հետո լաց, կոծ, բան, տենց բաներ չլինեն, չենք ընդունել, ոչ մի բան։ Կարճ կոնկրետ, շնորհակալություն։ Գառնիկ։